Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ուղերձով դիմել էր, կուզեմ դրանից մի քանի միտք մեջբերեմ, ասում է նպատակները հստակ են իրենց եւ անփոփոխ, այն կապիտուլյանտ իշխանություններից ազատվելն է, եթե իրենց հետ կողքի երբեմնի պայքարողների նպատակն այսօր այլևս նույնը չէ, մեր ճանապարհները, իրասիկ իրենց ճանապարհները չեն կարող մեկտեղվել, ավելին նշում է, որ իրենց համար պարզ է թե ինչու են այդպես վարվում, փութաջանորեն քողարկում են 2018 թվականին իշխանազավթներին աջակցելու սեփական քայլերը ու ասում եմ միգուցե գալիք ընտրություններից առաջ պարզապես փորձում են ընդդիմադիր ձայներ փախցնել, ձեզի նկատի ունի եւ ընդդիմադիր ձայներ պատրաստվում եք փախցնել թե չէ։ Ես չգիտեմ ում մասին է խոսքը, այստեղ կոնկրետությունը չեր խանգարի, եթե կա որևէ հասցեական մեղադրանք եւ այդպես մատնանշելու խնդիր, չգիտեմ ում մասին է խոսքը, ուրախ եմ եւ որ նպատակները չեն փոխվել, դա շատ կարեւոր է, նկատի ունեմ այնպես չի որ այս հայտարարությունից դա իմացանք, մենք պատիվ ունեմ գործընկերների հետ բազմաթիվ հարցերում, բազմաթիվ դրվագներով հենց այդ նպատակի համար էլ միասին աշխատել ենք ու այդտեղ կարծում եմ նորություն չկա, վերահաստատում է, չգիտեմ այլ ինչ մեկնաբանեմ, եթե որևէ մեղադրանք կա հասցեական, չգիտեմ, ես չեմ կարող ախր բան անել մեկնաբանել Հայաստանի երրորդ նախագահի ՀՀԿ համագումարում արած հայտարարությունները, ոչ լիազորությունը ունեմ, ոչ էլ կարող եմ ճիշտ է ենթադրությունները որը բան անել։ Եթե կոնկրետ որևէ մեկին մեղադրանք կա, կարծում եմ որևէ մեկը կաշկանդված չէ, դա ուղիղ արտահայտել։ Ես եթե հարցը այն է, դուք այդ մեղադրանքում ձեզ տեսաք որևէ կերպ չտեսա ճիշտն ասած եւ չգիտեմ, էլի կարծում եմ եթե այդպես հասցեական ուղղված լիներ, չգիտեմ, ինձ ներկայացնող ուժին այն խմբակցությանը, որ ես եմ ներկայացնում, կլինեին այդտեղ անուններ։ Այդի տեսեք փողոցային պայքարում դուք իրար կողք հանդես եք եկել բազմաթիվ անգամներ, դրա համար սլակները նաև ձեզ են ուղում, ասում են, որ հենց ձեր մասին է խոսքը, ով է ուղում, ուզում եմ ասել, չգիտեմ ինչը պիտի մեկնաբանեմ, ինչ որ մեկի Facebook-յան ստատուսը, թե համագումարում հնչած խոսքը, ես այստեղ, այսինքն Նիկոլ Փաշինյանի հեռացումից շեղվածներին ոնց կարող եմ վերագրել իմ ներկայացնող ուժին, ասենք Նիկոլ Փաշինյանի հեռացման պահանջից շեղված չգիտեմ ում մասին է խոսքը, եթե այդտեղ որևէ անհստակություն կա լրատվականների հանրության մոտ, պետք է դիմել երրորդ նախագահի գրասենյակ։ Սերժ Սարգսյանը նաև նշում է, որ ենթադրյալ իշխանության փոխությունից հետո 3 կետեր է առաջարկում փոխելու, դրանցից մեկը երկրում համերաշխության մթնոլորտի ձևավորումն է, բայց դրա հետ մեկտեղ նաև շեշտում է, որ դա չի նշանակում անպատիժ թողնել ավանտյուրիստներին, անպատիժ թողնել կապիտուլյանտներին, ինչպես եք պատկերացնում այս ամեն ինչում այս մթնոլորտին հասնելը, երբ օրինակ ընդդիմադիրների մեջ անգամ կռիվ կա այս վերջերս, այսպես ասած, երկու կողմերից ընդդիմադիրները մեղադրում են իրար, մեղադրանքներ են անդադ հնչում, ով բերեց օրինակ հարցերից մեկ ով բերեց Նիկոլ Փաշինյանին ու ՀԿ-ականները ձեզ են մեղադրում, դուք իրենց եք հակադարձում։ Նախ դուք իրենքը այդտեղ այդքան էլ հստակ բաժանում չի, բայց այդ չի խնդիրը։ Քննարկման քաղաքական քննարկման հարցեր հնչեցնելու ու տեսակետներ հնչեցնելու եւ ազգը սև ու սպիտակների բաժանելու միջև այդտեղ տարբերություն կա։ Քաղաքական քննարկումները մեր երկրում եղել են, բնական է որ կան եւ դա միայն վատ պրիզմայով էլ պետք չի նայել եւ ես կողմնակից եմ նրա որ ապագայում էլ պիտի լինեն ու ինչքան դրանք քաղաքական ուժեր իրենց տեսակետները հնչեցնելուց լինեն թափանցիկ եւ հաշվետու հանրությանը դրանից շահելու է հանրությունը եւ քաղաքական համակարգը ու դաշտը ընդհանրապես, բայց դա նույնը չի արցախցիների նկատմամբ ատելություն սերմանելու հետ, դա նույնը չի ազգի սև ու սպիտակների բաժանելու հետ, նկատի ունեմ քաղաքական թիմերի հնչեցվող տարբեր տեսակետները, կարող է դրվագներով մեղադրանքները, կարող է հակասությունները, դա բնական երևույթ է ցանկացած քաղաքական համակարգի, դա պետք չի նույնացնել հակազգային ու թշնամական ռոպագանդայի հետ, որի միակ հեղինակը մեր երկրում իշխող քաղաքացիական պայմանագիրն է։ Դուք ուրիշ քաղաքական ուժ չեք կարող ինձ ցույց տալ, որը հակաարցախյան քարոզ է իրականացրել, որը ամենաբարձր մակարդակով հայտարարել, որ ազգը բաժանվում է սևերի եւ սպիտակների, ու սպիտակները նրանք են, ովքեր իրենց կողմնակիցներ են, սևերը մնացածը։ Այսինքն սրա մասին, սա մերժելու մասին է խոսքը, եւ սա եղել է բոլոր ընդդիմադիր շարժումների առանցքում։ Այսինքն եթե իշխանությունը ռոպագանդում է ատելությունը, մեր առաջարկը մեր ժողովրդին կարող է լինել դրա համերաշխությունը։ Համերաշխությունը նշանակում է համերաշխություն հասարակության հետ, նշանակում է միասնական լինել գլխավոր նպատակներում, դա հայրենիք ու հերոզոր հայրենիք պետականություն, պաշտպանված պետականություն ու արդար հասարակություն ունենալն է, ու ազատ թողնել մարդուն իր երկրորդական որևէ նպատակների, ցանկությունների հետ, նույնը քաղաքական ուժերի պարագայում, եթե
ես, դուք եւ մյուս քաղաքական եւ մյուս անհատը կամ քաղաքական ուժերը ունենք ընդհանուր նպատակ, իմ մոտեցումը այն է, որ այդ ընդհանուր նպատակի վրա պետք է շեշտադրում անել, ոչ թե տարբերությունների, որ ունենք, որտեղ այսօր Հայաստանում քաղաքական ուժ չկա, որ միայնակ կարող է այս ճգնաժամը հաղթահարել։ Եվ բնականաբար, եթե մենք ասում ենք, որ Հայաստանում խնդիրը հո անձի անազգանունը չի ով իշխանություն է զբաղեցնում, խնդիրը այն մթնոլորտ ու այն վիճակն է, որում մենք գտնվում ենք այդ անձի պատճառով, հետեւաբար հո անձին մերժելը չի միայն, այդ նիկոլիզմը պետք է մերժել, չէ՞։ Հետաբես համերաշխությունը այլընտրանք չունի եւ 2024-ի ծավալված շարժումը հենց նկատի ունեմ սրբազան շարժման ամենաառաջնային ուղերձը որն էր համերաշխություն, դա համերաշխությունը հանրային համերաշխության մասին է, համերաշխությունը եւ ապաշխարությունը չի ընդհանրում մեղքերից ազատում, հանցագործների նկատի ունեմ, համաներումն էլ դա չի ենթադրում, մեղքի համար կա պատասխանատվություն եւ այդտեղ այո հաջորդ ցանկացած իշխանություն շատ մեծ գործ ունի անելու, որ պիտի նախ լինի արդարություն եւ հատկապես նկատի ունեմ պետական մենք հանցագործությունների մասին ենք չէ խոսում, մենք հաղորդումներ ենք ներկայացրել դատախազություն, որոնք այո այս պահին, որտեղ իրենք են իշխանություն չեն ընդունվել, բայց դրանք պիտի քննվեն ու այդ հանցագործությունների վերջը պիտի պարզվի ու մեղավորները պիտի պատժվեն, բայց այդտեղ նուրբ գիծ կա, որ մենք չենք կարող անդադ անցյալ գնալով, անդադ ուղակի պատժելու համար մենք խրվել անցյալում եւ չկարողանալ կառուցել մեր ապագան։ Այստեղ է հարցը եւ այստեղ է այդ նուրբ գիծը, որտեղ այո ցանկացած հաջորդ իշխանություն շատ երկար մտածելու, իր մարտավարությունը որոշելու եւ հանրությանը դա ներկայացնելու խնդիր ունի։ Հայաստանը չի կարող թաղվել անցյալում, թաղվել պատժելու այդ ցասման մեջ ու չկառուցել ապագա։ Ես դրա հնարավորությունը չեմ տեսնում, բայց դա բնականաբար չի նշանակում, որ պետական հանցագործությունների գործածները պիտի չստանան այնպիսի պատիժ, որը հետագայում չկանխի նման հանցագործությունների կրկնությունը։ Դա է նպատակը, պատիժն ինքնանպատակ չի, չէ՞։ Տիկին Վարդանյան, դուք նշում եք, որ նորմալ է հակասություններ ունենալ, քննադատել մեկը մյուսին, բայց շատ հաճախ, օրինակ, եթե պատգամավորների մակարդակում չի պատիվ ունեմի ու Հայաստան դաշինքի, այլ կուսակցությունների համակիրները, ուժերը գզվրտոց են սկսել իրար հանդեպ մեղադրանքների ու սրան զուգահեռ Նիկոլ Փաշինյանն էլ նշում է, որ դրա համար դուք լավագույն ընդդիմությունն եք իրեն համար ու ինքը ուրախ է, որ դուք եք ընդդիմությունը իրենց, սրան ինչպես կհակադարձի։ Նիկոլ Փաշինյանը ուրիշ ինչ պիտի ասի։ Իսկ մենք արդեն չենք սովորել, որ եթե Նիկոլ Փաշինյանը մի բան ասում, դրա հակառակն է։ Այսինքն ես հիմա որքանով է արդար հենվել Նիկոլ Փաշինյանի ասացի վրա ու բան անել, սկսել հիմա ձախկել ընդդիմությանը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այսքան ժամանակ ինչ ասել է, դրա հակառակն է դուրս եկել։ Այդ տրամաբանությամբ կարող եմ մեկնաբանել ու բարձր որ ամենաանհարմար ընդդիմությունն է հավաքական առումով, իրեն ամենաշատ խնդիրներ պատճառող։ Ինչ վերաբերում է համագիրներին, տեսեք, մենք ապրում ենք առաջին անգամ Հայաստանում, որ համացանցը այսքան տարածված է, դերակատարում ունի։ Եթե ես հիմա սկսեմ մեկնաբանել ստատուսները, ես չեմ կարծում որ տեղ կհասնենք։ Մենք պիտի հասկանանք ինչ ենք ուզում։ Եթե մենք ասում ենք որ ամեն անհատ Նիկոլ Փաշինյանը քննադատում ենք, որ անհատին իրեն քննադատելու համար ոստիկանություն է կանչում, ստատուս գրելու համար էլի ոստիկանություն է կանչում, քրեական հետապնդում է հաճախ հարուցվում։ Մենք ոնց կարող ենք գնալ այդ ճանապարհով ու սկսել բան անել, ինչ որ պատժի մեխանիզմներ կամ սահմանել Facebook-ում գրած ստատուսի համար։ Մարդը իր էջում արտահայտում է իր կարծիքը։ Ես չգիտեմ էլ ամեն մեկի արտահայտած կարծիքը որքան է համընկնում մի դեպքում կառույցի հետ, մի դեպքում անհատի հետ։ Հիմա այստեղ ոնց պիտի մարդը իր էջում ազատ է արտահայտել ցանկացած կարծիք, որը վարչական, քրեական եւ այլ օրենսգրքերի կետեր չի խախտում եւ քանի այդպես է խնդիր չկա։ Ես կարող եմ այդ կարծիքի հետ չհամաձայնվել։ Շատ դեպքերում այդպես է, բայց մարդը իրավունք ունի այդ կարծիքը արտահայտել։ Ես էլ պարտավոր չեմ ամեն կամ պարտադիր պայման չի ամեն կարծիքը մեկնաբանել։ Մարդու տեսակետն է տարբեր հարցերի շուրջ։ Ես կարծում եմ որ հիմնական խնդիր կա։ Տեսեք, եթե խոսում ենք այն տեսակետների մասին, որ այս պահին հնչում է, լավ, հիմա հնչում է այն կետում ենք, որ տարբեր թիմեր ներկայացնում են տարբեր հարցերի շուրջ, նաև շատ խնդրահարույց հարցերի շուրջ, նաև շատ անկյունակարային հարցերի շուրջ, նաև 2018-ի շուրջ իրենց տեսակետները։ Հիմա արդեն հրապարակային են սա հնչում։ Հիմա դրան կարող ենք նայել նաև այնպես, որ մեր հանրությունը դա կարող է լսել եւ տեսնել ինքը ոնց է մտածում եւ ավելի լավ կողմնորոշվել ում կարող է ում տեսակետին ավելի մոտ իր տեսակետը այդտեղ չեմ կարծում որ եթե այսինքն իմաստ ունի Facebook-ում կամ որևէ այլ սոցիալական ցանցում գրառում անողների մեկնաբանել այն առումով որ մարդիկ ազատ են իրենց կարծիքը արտահայտել